Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ շատ։ Շնորհավոր։ Շենքը զրոյից է կառուցվել։ Ոչ, վերանորոգվել է։ Վերանորոգվել է։ Շատ լավ, հիմա ես մեր բանի, մեր մեզ հետևողների ուղի եթերում հետևողների համար ուզում եմ մի հայտարարություն անեմ։ Տիկին Անդրեասյան, փոխվարչապետը, որ դեն պարոն մարզպետ։ Ես չեմ հիշում դա որ թիվն էր, բայց ես մի քանի անգամ կառավարության նիստերում եւ տարբեր ելույթներով արձանագրեցի, որ ընդ որում այդ տպավորությունները հիմնականում նաև օդային ճանապարհով, ուղղաթիռով ճամփորդելուց էր այդ տպավորությունները, որ մեր բնակավայրերում գույն չկա, այսինքն մռայլ են, անգույն են մեր բնակավայրերը, ու հիմա ուրախ եմ, որ մեր բնակավայրերում գույնը հայտնվում է նախ առաջին հերթին դպրոցով, մանկապարտեզով, բայց նաև ես նկատում եմ, որ մեր մոտ տների կառուցման հիմա փառք Աստծո շատ ուրախացա, տեսա մի քանի հատ ընթացքում գտնվող շինարարություն, նորակառույց տներ, եւ այդ կուլտուրան էլ փոխվում է տանիքներով, մարդիկ էլ իրանց, այսինքն այս մանկապարտեզի մանկապարտեզաշինությունը եւ դպրոցաշինությունը, որոնք իրանց այդ գույն են բերում, նաև այդ տրամադրությունը փոխանցվում է բնակավայրին եւ շատ բան է։ Հիմա այս բանի վրա պետք է սենց գույները ցույց տաս, որ դրան բանակ Նախագծով կառուցել։ Ինչը։ Հատակն էլ, ճիշտ է, Դավիթ, հատակն էլ է գունավոր, նենց որ հատակն է ցույց տում։ Այն կողմ ցանկապատն էլ է գունավոր, պատուհանն էլ է գունավոր, տես։ Դրոշի գույները փոխանցվել են նաև, ոչ բոլորը, բայց ոչ բոլորն են դրոշի գույներ։ Քանի սան ունեք։ 83։ 83, իսկ ինչքան է պոտենցիալը։ Մոտ 120։ Իսկ կան երեխաներ, որ սպասում ենք։ Բարև ձեզ, երեխաներ։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ լավ է, շատ լավ է, բարև ձեզ։ Ասացիք, կներեք, բաց թողեցի, ինչքան ժամանակ ա որ աշխատում եք։ 1 տարի։ Ուտեք։ Ինչ եք ուտելու այսօր, բարև ձեզ։ Աղցան, մենակ։ Ուրիշ ոչ մի բան։ Ինչ են ուտելու այսօր երեխեքը։ Բրնձով ապուր, պարոն վարչապետ։ Սիրում եք բրնձով ապուր։ Հա, ձեր մոտ երկու տարբեր տեսակի մահճակալներ են, հա։ Սա շինարարի տրամադրած գույքն է, նա Ո՞րն է ավելի հարմար։ Սա երկհարկանիներով եւ մեկհարկանիներով ավելի հեշտ է։ Ո՞վ ա եղել շինարարը ստեղ։ Հա։ Նենց ոնց որ լավ են սարքել։ Մի տարվա մանկապարտեզ ա ու հենց լրիվ բանի նորի էֆեկտի մեջ է։ Մի տարի երկու ամիս պարոն վարչապետ աշխատում եմ։ Շատ լավ է։ Ու այս ոսկի մեջ էլի։ Պարոն Խաչատրյան, տիկին Անդրեասյան, դե մահճակալների հետ կապված դիտարկումները հաշվի առնենք։ Օրինակ վիզուալ էլ ա սա լավ։ Բաները մի հարկանիներ, ճիշտն ասած, մի քիչ բան ա։ Բացվողները Եռահարկներն են դժվար կիրառման մեջ, որտեղ տարածքը շատ է զբաղեցնում։ Դե կփոխենք ամբողջը, սրանք ամենը ավելի լավ տարբերակներ են։ Գյուղ եկող ճանապարհը այս տարվա ցանկում։ Էդ էի ուզում ասեի։ 9.5 կիլոմետր նախագծման փուլում հունիսին, եթե չէ հուլիսի սկիզբ Էս, շինարարը կաշխատի։ Բաները, այս հատվածների ճանապարհները տենց ընդհանուր ուշադրությունից դուրս են, բայց իրանք շատ կարևոր ճանապարհներ են, որովհետև ստեղ շատ մեծ զբոսաշրջային պոտենցիալ կա։ Այսինքն ստեղի այս հատվածի բնաշխարհը Հայաստանում էլ է տարբերվում։ Եվ որ ճանապարհները լավը լինեն, մարդիկ այստեղ շատ մեծ հոսքեր կգան։ Հետո շատ շատ գողտրիկ է այս տարածքները։ 1,5 կիլոմետրը հիմնանորոգում են անում, ամառը սկսել կապել։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ շատ։ Ահա, այս մանկապարտեզի նախագիծն էլ է լավը։ Խոհանոցը մի քիչ փոքր էր, կարար ավելի մեծ լիներ, բայց ընդհանուր առմամբ։ Ահա։ Բարև ձեզ, երեխաներ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Պատրաստվում եք ճաշելու։ Շատ սոված եք։ Այո։ Համով ա ստեղի ճաշերը։ Ստեղի ճաշերն ա համով, թե տանը։ Հեսա մամաներ այսօր իրիկունը ձեզ կասեն։ Ուղիղ եթեր ա։ Լավ է, բարև ձեզ։ Մի րոպե։ Էս էլ լրիվ մի հարկանի է, չէ՞։ Հա, բայց սրանք էլ էլի ռացիոնալ չեն, նրանք էլ անհարմար են, երկու հարկանները միջին շատ լավ բանն է։ Էս աթոռներն էլ ա շատ լավն ա, շատ սիրուն ա, սենց բան ոնց որ ուշադիր չեմ եղել կամ էլ։ Ոտքերն է վերցնում, ավելի հարմար է սրանք։ Դե ամեն նոր փուլի հետ մենք էլ ենք խաղալու։ Իհարկե։ Հիմա տեսեք, օրինակ, այս նստարանների որակները արդեն զգացում ա, որ փոխվում ա բոլոր տեղերը։ Ինչ են երգում, պարում երեխաները։ Ամեն ինչ։ Հիմա ամենասիրած երգը ո՞րն ա, ինչ են երգում։ Արև, արև եկեկը, կրտսեր շատ լավ ա։ Շատ շատ եմ սիրում։ Որը։ Արև, արև եկեկը։ Շատ լավ երգ։ Ա, սենց բան էլ կա։ Շատ լավ ա։ Բարև ձեզ։ Շատ լավ ա, շատ լավ ա։ Մենք ունենք ամենտեղ սենց սպորտային հատված։ Որտեղ կա հնարավորություն, ինքը պիտի լինի, պարոն վարչապետ։ Շատ լավ ա, շատ։ Աթոռս չովել ա, էլի մանկապարտեզներում էլ պիտի ֆիզկուլտուրա։ Այո, շատ լավ ա։ Շատ լավ, բայց սանհանգույցները չտեսանք ոչ մի հատ, լավ ա։ Ահա։ Շատ շատ լավ ա։ Լվացարանները շատ լավ ա։ Շատ լավ, այս բաներն էլ ա շատ։ Մյուսում էլ դա ուրիշ գույներ էին։ Այս մանկապարտեզում ընդհանրապես Դե գիտեք, բարեխիղճ շինարարի արած գործը առաջին հայացքից երևում է։ Առաջին հայացքից։ Եվ հակառակն էլ, ցավոք սրտի, ոչ բարեխիղճին էլ։ Առաջին հատ նայում ես, արդեն պարզ ա, որ Պարոն Խաչատրյան, որ այդ ռեյտինգավորումը անենք, շինարարների, այսպես ասած, կանաչ ցուցակը որ ունենանք։ Չէ, այդ որոշումը կայացրինք, հա։ Հենց հիմա որոշումը կայացրել ենք, բայց ցուցակները դեռ չենք արել։ Որովհետև դա ժամանակ է պահանջում, հետո մի քիչ բարդացել են իրականում մեր գործընկերները, ասում մի քիչ պարզեցնել։ Ինչպես միշտ։ Հա, շատ է բարդացել։ Ես կեսից չհասկացա, թե ոնց է ցանկը որոշվելու։ Հա, բայց աշխատենք։ Պարզեցնենք, պարոն վարչապետ։ Այդ լուծում է իրականում, Մի լուծել քանի կա լիքը հիմնական չափանիշներ ու ցուցակ ունենանք արդեն։ Այո։ Եվ իրենց գեներացումների միջոցով առավելություն տանք, որ մեր նոր եկող կառույցները իրենք վերցնեն։ Սնունդը գնաց դեպի խմբեր։ Պայքարում է, ձմեռը, գարունը պայքարում են։ Հայտնվեցինք պայքարի կիզակետում։ Հələ ձյունը։ Դե լավ լուրն է նա, որ արդեն ահագին տեղերում շինարարության որակի փոփոխությունը տեսնում ենք, էլի։ Այդ շատ կարևոր է։ Իհարկե պետք է դեռ փոխվի, բայց արդեն որ այդ շարժը նկատելի է, արդեն դա շատ կարևոր բան է։ Էս ինչ թփեր է։ Իսկ ծառերը Պտղատու։ Ինչ է աճում ստեղ։ Խնձորտանց։ Խնձորտանց։ Հələ ինչ հետաքրքիր բնություն է։ Հայքինգի համար էլ, քայլելու համար էլ շատ լավ տեղ է։ Հələ սենց վիզուալ 1, 2, 3, այն տանիքները նոր են, թե նորոգած են։ Նկատի ունեմ 4, 5, ահագին նորակառույց բաներ կան, տներ կան։ Վերևում ավելի շատ։ Այդ լավ լուր է, այդ լավ լուր է, որ մանկապարտեզի կառուցումը նաև դրանով արդարացված։ Գյուղը գազ չունի, ասեմ դրա մասին, բայց արդեն համայնքը դիմել է Գազպրոմին պայման ստանալու համար։ Պարոն Խուդացյան, այս բուժականի ճանապարհի մասին էր խոսքը։ Դե շնորհավորում եմ, շատ լավ է ստացվել, բայց մի հատ պրոբլեմ կա։ Հələ երեխեքի տեղ կա։ Պետք է, նկատի ունեմ, երեխեքի թիվը ավելի, այո։ Ճանապարհը աճել կա։ Եվ ուրախությամբ նկատեցի, որ նորակառույց տներ կան և կառուցման ընթացքում գտնվող տներ կան։ Այդ տեղացիներն են կառուցում, թե դրսից են գալիս։ Շատ ավելի լավ։ Որովհետև ասում եմ, ճանապարհն էլ, Խուդացյանը ասեց 9.5 կիլոմետր նախագիծը արվում է, որ կառուցվի։ Շատ լավ տեղ է ձեր գյուղը, շատ։ Գազի խնդիրն Հիմա մարզպետը ասեց, որ ընթացքի մեջ է, էդ էլ կլուծենք, էդ էլ կլուծենք հաճույքով։ Ես տեղ այն ընդդիմադիր ժամանակներս էլ եմ եկել, հա։ Գյուղը շատ լավ, շատ շատ հաճելի տեղ է, հոյակապ տեղ է։ Դպրոցը ինչ վիճակում է։ Սեզոնի հետ կապված մի քիչ այն հաճելի վիճակը չի էլի։ Բայց տուրիստների հոսք կա, գալիս են մարդիկ։ Դե մի քիչ բանից նեղվում ենք, էլի, ներդրումներ չկա, Բայց նրանք, ովքեր էկոտուրիզմ սիրում են, հարգելի ժողովուրդ, Բուժական գյուղը խորհուրդ եմ տալիս գալ, շատ լավ հյուրընկալ մարդիկ են և բնությունն էլ նույնքան լավ։ Բայց ելք միշտ էլ կա, բայց ելք միշտ էլ կա, բայց իհարկե ուզում ենք ավելի շատ եկող լինի գյուղում, քան գնացող, և մանկապարտեզն էլ դրա համար է, որ Եվ նաև ուզում եմ ես մի հատ հատուկ մեր գյուղացիքի անունից շնորհակալություն հայտնեմ, որ պատմության մեջ, ամենայն դեպս իմ կյանքի պատմության մեջ առաջի դեպքն է, որ մենք ուրեմն պետության բարձրագույն մարմին ենք հյուրընկալում։ Ես ինչի չեմ եկել Բուժական։ Չէ, որպես վարչապետ լինելուց հետո չէ, մինչև ընդդիմադիր ժամանակ եկել ես, չէ, բայց շատ մենք դե այս առիթին էինք սպասում, որ կոնկրետ ասելիքով գանք, ճանապարհն էլ կլինի, գազով է զբաղվում են։ Շնորհակալ եմ շատ։ Ես միշտ շատ ջերմ եմ հիշում ձեր գյուղը, իսկապես շատ շատ։ Մենք էլ ձեզ շատ շնորհակալ եմ շատ։ Շատ շատ շնորհակալ եմ։ Վարչական ղեկավարին հրաժեշտ չտանք։ Եղվարդում էլի տեղ ունենք մտնելու։ Համայնքի ղեկավարին էլ։ Լավ եղեք, լավ եղեք։ Կարող է հարցեր ունեինք, մեզ չթողեցինք, որ հարց տաք։ Ես մի նամակ տվեցի, Նամակը կկարդանք։ Ուրիշ հարցեր կա, ինչ հարցերի շուրջ կուզեք։ Շնորհակալություն ենք հայտնում։ Շնորհակալությունը պարզ է։ Բուժական համայնքը ունի մոտ 550 հեկտար ջրովի տարածք։ Ջրովի։ Ջրովի։ Շատ լավ է։ Բայց 95 թվից այս կողմ այդ ծրագիրը Խողովակները հանե տարել են։ Եկել լրիվ տարան, սենց վնասել է։ Հիմի մենք բյուրագանցիներս բուծում ենք հողի հարց ջրովի տարածքի հիման վրա, բայց ջուր չունենք։ Հիմի կարող է ինչ-որ ձև ծրագրերը վերանորոգվի, Էդ ավելի լավ է։ Որ մենք կարողանանք մեր Էդ շատ շատ լավ եւ շատ ճիշտ խնդիր է։ Ջրային համակարգը լիճ ունենանք։ Այսպես կունենանք։ Ես գրել եմ մեր Նորայր Սարգսյանին, մեր ընթացիկի մեջ չկա։ Դե մի հատ նայենք, եթե ասում են մարդիկ, ուրեմն գիտեն, որ պոտենցիալ կա, ջուր կա, ջուրը կհավաքվի, ինչ գետ է գնում։ Բայց մերը հիմնական Ապարանի ջրամբարն է, որ սնուցում է մեր ժամանակին։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, չգիտեմ, լսեցիք խոսակցությունը, թե չէ։ Ժամանակին համակարգ ա եղել ջրային ոռոգման, եւ բայց խողովակները հանել տարել են։ Երկրորդն է գաղափար կա, ասում են, որ ջրամբար ունենալու պոտենցիալ կա ստեղ։ Պետք է մի հատ ջրամբար ունենանք։ Որ գետն է ստեղ։ Հալվածները ձորերից հավաքում։ Ջրեր են կորցնում։ Ընթացքում ներկայումս ամենաջրահող սեզոնն է։ Եթե նշված ջրերը կարողանանք ամբարել, շատ մեծ ջրի քանակ կլինի, որը Մենք սենց ենք անելու, մենք ինչ ենք անում, մասնագետներին, այդ շատ լավ է, որ այդ տեղեկությունը ստացանք, մասնագետներին ուղարկում ենք ջրային ռեսուրսները հաշվեն։ Անկեղծ ասեմ, տեղ ա եղել, ընդհուպ տեղ ա եղել, որ Խորհրդային Միության ժամանակից ջրամբար նախատեսված ա եղել, մենք էլ հետաքրքրվել ենք, հիմի մասնագետները գնացել հետազոտել են, հետո պարզել են, որ կլիմայի փոփոխությունից բանից այդտեղ ջրային հոսքերը այնքան նվազել են, որ չի լցվի ջրամբարը։ Դրա համար նախագիծը լավ է, նախապես ուսումնասիրել ենք, կանգնեցրել ենք եւ ընդհակառակը ուրիշ տեղ որ նախատեսված չի եղել, ջրերի հոսքերը փոխվել են, տեսել ենք, որ հիմա ջրամբարաշինությունը մեր, ես էլի ասում եմ, այդտեղ մի քիչ ամենակարևոր գործերից մեկը առնվազն առաջին 3-ի մեջ ջրի հարցն առնելու եւ ոռոգման եւ խմելու ջրի, որովհետեւ նախ արձանագրում ենք, որ հանրապետությունում մի եզակի համայնք չկա, որտեղ ջրի խնդիրը համակարգված ձևով լուծար։ Մի հատիկ բնակավայր չկա ու գոյություն չունի։ Այսինքն ջրային խնդիրը բոլոր տեղերում համատարած ունենք եւ այդ արդեն սկսել ենք մենք այդ աշխատանքը, փոխվարչապետն է համակարգում, փոխվարչապետ Խաչատրյանը, որ ջրային հարցերը պետք է լինի ամենաառաջնային տեղում, որովհետև այսինքն բացատրելու կարիք էլ չկա թե ինչի, ամեն ինչ պարզ։ Հողը մշակում ենք առանց ջրի։ Հողը նույն տուրիզմի համար, նույն ներդրման համար, որ նորմալ խմելու ջուր չլինի, մարդիկ ներդրում անելիս, հյուրանոցա եւ այլն, այսինքն որ մեծանա, ջրային ռեսուրսները շատ կարեւոր են, այնպես որ կարվի ամեն ինչ։ Շնորհակալ եմ շատ։ Համեցեք։ Համեցեք։ Ես Զովադի ծնող եմ։ Երեխես Մուրադ Մուրադյանը 2000 թվին զորակոչվել է բանակ, պատերազմի մասնակից, հետագա մարտական դիրքերում Կոռնիձորում։ Որ թվին? 2000-ին, 2001-ին սպանել են։ 21-ին։ Այդ 21-ին, կներեք, 21-ին մարտական դիրքերում 3 զինվորի սպանել են Կոռնիձորի ձորում։ Մի քիչ 5-րդ տարին է ձգձգում է դատավարությունը։ Մեկը ասելու է, ես չեմ խառնվում դատական գործերին, բայց մի քիչ Չէ, բայց ուշադրությունը կհրավիրենք։ Իհարկե կհրավիրենք։ Խնդրում եմ մի հատ, ես էլ ինվալիդ մարդ եմ, երկրորդ կարգի հետ ալ գալն այդ դատերին մի Ցավում եմ եւ մի քիչ ցավակցում եմ։ դժվար է, էլի։ Մի քիչ ուշադրություն խնդրում եմ, գրավեք, էլի։ Շատ լավ։ Կասեք անուն, ազգանունը, գործը։ Մուրադյան Մուրադ։ Գործը որտեղ է քննում։ Առաջի ատյանի դատարան։ Որ համայնքի, որ մարզի։ Նոր նոր ոնց։ Չէ, չէ, ներքև։ Մարզում։ Ցիրկի մոտի դատարան։ Հա, կենտրոնի, կենտրոն եւ Նորք Մարաշ։ Հա։ Շատ լավ։ Ցավում եմ եւ ցավակցում եմ, կներեք։ Շնորհակալ ենք, եթե հետևողական լինեք։ Շատ լավ, շատ լավ։ Արշակունյաց, կներեք, Արշակունյաց դատարանում է։ Հա, Շենգավիթի դատարանում։ Դե արդեն Հա, պարզ է։ կհասկանանք, էլի ոնց։ Շատ լավ, ուրիշ բան ունեք ասելու։ Պարոն վարչապետ, շնորհակալություն ենք ուզում հայտնել։ Գյուղում Ես եմ ավելի մեծ աշխատանք է արվել։ Էլ ինչ ուղղությամբ է արվել աշխատանք։ Ճանապարհաշինություն Ներսը, հա։ Այո։ Հա, բա ինչի չեք ասում։ Նայենք մի հատ, այս ճանապարհը Այս ճանապարհը սուբվենցիայով է արվել։ Հա։ Ունենք Դե։ ծրագծեր բազմաթիվ, Հələ, կորուղա հələ, գծեր, հələ։ Հələ ասենք, սա այն է, ինչի մասին մենք խոսում ենք։ Հələ մի հատ էս հետիոտնային անցումը ցույց տու։ ասենք ենթադրենք, ճիշտ է, հիմի մի քիչ բան ա, սեզոնի վերջն ա, բայց գյուղում ունենալ հետիոտնային անցում, այդ շատ կարևոր բան ա։ Էլ չեմ ասում, փողոցը պարզ ա։ Եվ երբ որ ասում ենք մենք գյուղերը ցեխերից պետք է հանենք, այդ շատ կարևոր բան ա, որովհետև ինչի պետք է գյուղում կանխավարկած լինի, որ մարդիկ ցեխի մեջ պետք է, բայց ասենք գյուղում ունենալ հետիոտնային անցում, այդ շատ պուճուր նյուանս ա, բայց շատ կարևոր բան ա, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել, խնդրում եմ, էսա սեզոնը, էս պրծնի անպայման ինչ ա պետք անել, մի հատ էս հետիոտնային անցումը, գծանշումը, որովհետև դա գյուղում լրիվ ուրիշ տրամադրություն ա ստեղծում, ունենալ ճանապարհ, գյուղի մեջ ունենալ գծանշում, ունենալ հետիոտնային անցում, այդ շատ կարևոր բան ա, որովհետև մարդու բանն էլ ա, ինքնազգացողությունն էլ ա փոխվում, որ այսինքն ինչի պիտի իր բնակավայրում չլինի հետիոտնային անցում, չլինի գծանշում։ Շատ լավ ա։ Հա ջան։ Հա, եղբայր, բանեցի։ Իմն էլ տղիս են, ես 4-րդ տարին ա Եղվարդի գլուխ գցե ավարիայի տակ, 8 հատ է հետում ա, չենք հասկանում ինչ ա։ Վթարին, բան, վրա երթի ա ենթարկվել։ Դե ավարիա ա եղել, կայնել են գործից գալիս ընկերներով։ Ուզեցել են աղբոր հետ օգնած լինել, վերևից հարված եկել, տշել է, հա, տղիս, համ ավտոն ա ջարդել։ Մահացել ա։ Հա, տեղում։ 4-րդ տարին ա։ Ցավակցում եմ, եղբայր։ 4-րդ տարին ա։ Գնում ա դատը, թե Դատը գնում ա, այսինքն դատավորին ես բան չեմ կարող ասեմ, իրանց դատապաշտպանն ա։ Ձգձգում։ Ձգած լավ գիտի էլի գործերը ոնց Դե հիմա մենք օրենսդրական փոփոխություններ ենք անում, որ այդ դատավարությունները ձգձգելու, այսինքն իրավունքի չարաշահման հնարավորությունները թույլ չտալու եւ սահմանափակելու։ Ինքը գիտի, ասենք, որ քանի մետրից կարելի անել, որ արդարացնի, էս անի, էն անի, ինքը դատապաշտպան։ Դե բայց մյուս կողմից էլ պաշտպանական կողմն էլ պիտի պաշտպանվելու հնարավորություն ունենա, բայց ձգձգելը այդ հնարավորությունների մեջ պետքա չլինի։ Չգիտեմ։ Նորից ցավում եմ, ես նամակ եմ ուղարկել ձեզ, ուղղակի դուք չեք բան արել։ Ինչով եք ուղարկել։ Գրավոր, փոշտով ուղարկել է, շուտ է, երկրորդ տարին ա։ Չէ, տենց գործեր աշխատակազմից են ուղարկել ինձ պատասխան։ Գործերը, դե դատական գործերից աշխատակազմին շատ բան չեն անում, բայց վերահասցեագրում են, ենթադրում եմ, արդարադատության նախարարություն կամ այդտեղ։ Ասենք իրանց դիմենք, եթե պետք է։ Ում։ Դիմեք, մենք ուշադրություն կարանք հրավիրենք, հասկանանք արդարադատության նախարար, բայց դատական գործում մենք շատ ակտիվ չենք կարող։ Հասկանալի է, ես չեմ ուզում, որ դատավորները տարտորա մեր հանդեպ, թե ես ինչ ես։ Դուք ունեք փաստաբան։ Հա։ Դե ձեր փաստաբանի միջոցով պետք է աշխատեք։ Կրկին ցավակցում եմ։ Մի բան կարելի ասել։ Համեցեք, եղբայր։ Մենք գյուղի համայնքում լիքը վարելահողեր ունենք, բայց տեխնիկա չունենք, էլի այդ հարցով կարող աջակցեք մեզ։ Դե գնայինք, գնայինք։ Հիմա լիզինգի ծրագիրը համայնքներին էլ ենք։ Ոչ հացքաղող կոմբայն ունենք, որ կողքի գյուղերից ենք բերում։ Սուբվենցիոն ծրագրով կարող ենք, համայնքի հետ պետք է աշխատեք։ Չունենք էլի այդ Կարող եմ մի բան ավելացնել, պարոն վարչապետ, եթե թույլ կտաք։ Իրականում գյուղում վարելահողեր ունենք շատ անմշակ բնակիչներից, որ նոր ահազանգեցին, Ապարանի ջրամբարից նախկինը, որ ջուր ենք ստացել, ներկայումս խողովակաշարը եւ կիսախողովակները քանդված վիճակում են եւ ջրի քանակ չենք ստանում։ Մենք ջրային կոմիտեին էլ ենք ունեցել դիմաց, որի արդյունքում մոտ 600 հեկտար հող անմշակ է։ Մշակողներ ունենք, ոնց որ Նազարյանը ներկայացրեց, բայց գյուղում վարելահողը շատ քիչ է մշակվում, նաև տեխնիկայի խնդիր ունենք հացահատիկի հետ կապված։ Իսկ գյուղում Դե այս տարի հացահատիկի հետ կապված ծրագիրը ընդունեցինք, հացահատիկի աջակցության։ Երկրորդը տեխնիկայի, պարոն փոխվարչապետը ասաց, որ լիզինգի ծրագիրին նաև համայնքներին ենք շահառու դարձրել եւ այդ ճանապարհով աշխատեք, սուբվենցիա ներկայացնեք, աջակցենք։ Կնայենք, ամեն ինչ էլ կլուծենք։ Լավ եղեք, Ժողովուրդ ջան, շնորհակալ ենք։